Հայտ դեպք։ Մարդը հերիք չի, հարազատ աղբորը փող է տվել, հա, հերիք չի գցողը իր կենսագրությամբ 102 միլիոն դրամ գցել է բանկերին եւ այլն, ստանում է սենց գումարներ։ Այդ գումարները ստանալուց հետո իրան իբր դատում են, դատելուց հետո չեն կիրառում այդ պատիժը, չկիրառելուց հետո ինքը շարունակում է մնալ այդ հիմնարկի տնօրեն, շարունակում է ինքը ստորագրել ֆինանսական հաշվետվությունների տակ, ու էսի մի դեպքն է, որ բացահայտվել է։ Դուք պատկերացնում եք, ասենք այդ տեսակ ոլորտները, որը իշխան ձգի, զարգացման եւ այլն, ինքը մշտական ուշադրության տակ չի մարդկանց, ու ինչ ասես կարելի է հորինել, ասենք կարող է ցույց տաս, որ ես ինչքան կեր ես առել, լցրել ես, չես առել այդ կերը։ Դու պատկերացնում ես, եթե այդ աֆերիստ ընկնում է սենց միջավայր, որը իդեպ շատ կարեւոր է, որպեսզի իշխան ձգի պաշարները վերականգնվեն Սևանում, որովհետեւ դա քրիտիկական նշանակություն ունի, ստրատեգիկ նշանակություն ունի։ Բայց միևնույն ժամանակ շատ դժվար է վերահսկվում, այդ ակվալանգիստներով ոչ են գնալու սեկեն տենան ինչ արել, ինչ չի արել։ Ակնհայտ է, որ այդտեղ քցոցին շատ է, այդտեղ պետք է ասենց բյուրեղային կենսագրության մարդ վերցնես, էլի մի հատ արքմենիկ, որը չի մասնակցում, ասենք Աննայի արշավների